խնդրեմ, քննարկեք նոր ուղու ղեկավար Աշոտ Բլեյանի վարչապետ լինելու հարցը։ Սա քաղաքական հայտարարություն առաջարկ է։ Աշոտ Բլեյանը ազգային ժողովի պատգամավորներին առաջարկում է քննարկել վարչապետի իր թեկնածությունը, միայն թե Նիկոլ Փաշինյանի իրավական ճանապարհով հրաժարականից հետո։ Ես երեկոյան դուրս էի գալիս, սա քայլում էի փողոցով, այն Երևանը, որ ես տեսա, էլի փողոցները փակել եւ այլն, հա կարող են արդարացնել, ասել, որ այդպես եկել է իշխանության իմ քայլը, բայց ով ասեց, որ այդպես եկել է, այդպես պիտի շարունակվի։ Աշոտ Բլեյանի խոսքով իշխանության փոխանցման ձևը եւ հետագա քայլերը փողոցում դրված չեն։ Նա համարում է, որ պատերազմի հանգեցրած քաղաքական իշխանությունը պետք է հեռանա։ Բուն պատերազմը, բուն, ինքը բուն պատերազմը որպես փաստ, ինքը արդեն դա անհաջողություն այն առումով, որ դրանից հետո, հա, իհարկե իշխանությունը, քաղաքական իշխանությունը պետք է բանանի, հա, վայր դնի իր լիազորությունները։ Պատերազմը գնահատելու համար Բլեյանը Թումանյան է մեջբերում, բացատրելու համար, թե իշխանությունն ինչու պետք է իրավական բոլոր ճանապարհներով փորձեր բացառել պատերազմը։ Ինչքան ծաղիկ պիտի բուսներ, որ չբուսնավ այս հողում։ Համենայն դեպս հասարակությանը միջև վերջ ներկայացնել, ինչպես խոստացվել է, դա չի արվել, շատ լավ։ Ուրեմն գալիս է իշխանությունը հանձնելու, բայց հանձնելու այնպես, որ հասարակությունը ինքը որոշի, թե որ բանն է ճանապարհն այ վերջը ինքը ընտրում, որ ուժին է տալիս, այդ սենց աղմուկով մեքենաների դեմը կանգնացնելով։ Աշոտ Բլեյանի խոսքով իշխանության պետք է գա այն քաղաքական թիմը կամ անհատը, որը հստակ առաջադրի խնդրի լուծման իր տարբերակը։ Անվտանգությունը երկրի համար մեկ խնդիրն է, սա էլ պետք է լինի առաջադրված անհատներին ընտրելու առաջին նախապայման։ Գա իշխանություն, այն քաղաքական ուժը, այն անհատը, որը ունակը հասարակության թիվ մեկ խնդիրը, այդ հաշտության համաձայնության հաստատումը, որտեղ ակնհայտ է, որ այլ չեք կարող խափել, որ մենք հաղթել էինք, որ մենք ունենք տարածաշրջանային, չգիտեմ, ամենահզոր բանակը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո Աշոտ Բլեյանը իրավական ճանապարհով կառաջադրվի վարչապետի թեկնածում։ Ալադավթյան, Միքայել Թումանյան, ժամ լրատվական։